Ալարկոտ փախլավաներ։ Ամենակարևորը՝ շատ արագ են պատրաստվում և աննկարագրելի համեղ են։ Ընկույզը, հաւկիթը և շաքարավազը բլենդ եմ անում։ Այնուհետև տարածում եմ շերտավոր խմորի վրա։ Շերտավոր խմորը դուք ինքներդ կարող եք որոշել, թե ինչ չափսի բացել։ Այս անգամ ես այն բացել եմ մի քիչ ավելի փոքր, բայց լինում է, որ բավականին մեծ եմ բացում։ Փաթաթում եմ ռուլետի նման և մի թեթև ձեռքով սեղմում եմ, տափակացնում և բաժանում եմ հավասար մասերի։ Կարող եք կտրատել նաև փախլավա ձև։ Որպեսզի գեղեցիկ կարմրի, վրան քսում եմ հաւկիթ և գեղեցկության համար ամեն մեկի վրա դնում եմ մեկական ընկույզ։ Եփում եմ ջեռոցում 180 աստիճանի տակ մոտավոր 20 րոպե։ Ջեռոցից հանելուց անմիջապես հետո տաք-տաք վիճակում իր վրա քսում եմ մեղր։ Բարի ախորժակ, իմ սիրուններ։ Հուսով եմ կհավանեք և կպատրաստեք։ Եթե ձեզ դուր եկավ այս ֆորմատը, սեղմեք լայք և միացեք իմ էջին։